Պատգամավորներն ապրիլյան քառորդյա պատերազմի քննարկում են պահանջում։ Ազգային ժողովի փոխխոսնակ Էդվարդ Շարմազանովն ասաց առաջարկությունները կքննարկեն, իրենց դիրքորոշման մասին կտեղեկացնեն։ Նախկին վարչապետ Հրանտ Բագրատյանի կարծիքով խորհուրդը պետք է հրավիրել պաշտպանության նախարարին գլխավոր շտաբի պետին, քննարկելու համար պաշտպանությանը հատկացվող գումարների արդյունավետության հարցը։ Մենք զենք տվել, որով հասարակ կապը չկա, այն կապը, որ կար 90-ականներին, ալինկո, ռադիոկայանների միջև, և մենք լուրջ խնդիրներ ունենք պաշտպանության նախարարության ղեկավարման որակի հետ։ Եվ որ շքեղ ավտոմեքենաները, ջիպերը, տասնյակներով դրվում են մարդկանց տակ, և հանկարծ հասարակ ալինկո չկա, որը կար 25 տարի առաջ, և երեխաները իրար հետ կապվում են բջջային հեռախոսով, որը տեղի է տալիս լրացուցիչ զոհերի։ Նման նուրբ հարցերը այսպես չեն քննարկվում։ Եվ ես չեմ կիսվում նաև կներեք որոշ ձեր գնահատականներ։ Բայց այն, որ պատրաստ ենք քննարկել, խնդիր չկա։ Եթե հանդիպելու խնդիր ունենք, կարող ենք չորեքշաբթի օրը պաշտպանության նախարարը գալու է, կարող եք իրենց հարց ուղղել, կարող եք նաև ես իմ աշխատասենյակում հատուկ հանդիպում կազմակերպեմ ձեր և պաշտպանության նախարարի միջև։ Ստեփան Մարգարյանը ոչ միայն պաշտպանության նախարարին, այլև վարչապետին հրավիրելու առաջարկ արեց։ Եվ մենք չենք կարող ազգային ժողովը ձևանի, թե գիտեք, ոչինչ չի եղել քննարկելու բան չունենք։ Ունենք նաև, ես կարծում եմ, անելիք։ Խաչատուրք Հոգոբելյանը բողոքեց Նալբանդյան Լավրով հանդիպման մասին ավելի շատ ինֆորմացիա ռուսական մամուլից է ստացել։ Պատճառն արտգործնախարարության աշխատանքը համարեց։ Պահանջեց խորհրդարան հրավիրել Էդվարդ Նալբանդյանին։ Շատ հստակ տեղեկատվություն ներկայացնի բանակցային գործընթացի հետ կապված, որպեսզի մենք ստիպված չլինենք այլ երկրների լրատվություններից կամ պաշտոնական կայքերից տեղեկանանք։ Շարմազանովը պաշտպանեց արտգործնախարարը, հստակ ներկայացրել է Հայաստանի դիրքորոշումը։ Հայաստանի Հանրապետության դիրքորոշումը Լեռնային Ղարաբաղի հակամարտության հարցում չի փոխվել։ Հայաստանի Հանրապետությունը եղել և մնում է Լեռնային Ղարաբաղի ժողովրդի և Հանրապետության անվտանգության երաշխավորը։ Լեռնային Ղարաբաղը չի կարող ունենալ ավելի ցածր կարգավիճակ, քան փաստացի ունի այսօր։ Այսօր Լեռնային Ղարաբաղը դե ֆակտո ժողովրդավարական անկախ հանրապետություն է։ Եվ ամենակարևորը, առանց Լեռնային Ղարաբաղի մասնակցության որևէ մեկը չի կարող լուծել Լեռնային Ղարաբաղի ժողովրդի և Հանրապետության ճակատագիրը։ Զարուհի Փոստանջանի կարծիքով քննարկումներին պետք է մասնակցեն թե Հայաստանի, թե Ղարաբաղի գործադիր և օրենսդիր մարմինների ներկայացուցիչները։ Հիմա նոր իրողություններ են։ Նախկինում տեղի ունեցած բանակցային գործընթացից մենք դուրս եկած վիճակում ենք։ Պետք է խոսենք սպասվող ապագա նաև պատերազմը ոնց են կանխելու և ոնց են պատրաստվելու դրան։ Անմիջապես մենք օպերատիվ մշտապես և կապի մեջ ենք եղել և քննարկել։ Եվ եթե իմ ազգական տեսակետն եք ուզում, ես նպատակահարմար չեմ գտնում, որ Արցախի Հանրապետության վարչապետ ազգային ժողովի նախագահ կա կանգնի այստեղ և հաշվետվություն տա։ Ուզում եք, գնացեք Արցախ և այնտեղ լսեք, ինչն էլ արել եք։ Զարուհի Փոստանջանին որոշեց արձագանքել նաև Հերմինե Նաղդալյանը։ Գոյություն ունի մեկ ձևաչափ, դա Մինսկի խումբն է, և այդ ձևաչափն է, որ մինչ օրս աշխատել է, սրանից հետո պիտի շարունակի այս գործընթացը։ Խոսել նոր իրողության մասին, այս մտքերը, սրանք ջուր են Ադրբեջանի ջրաղացին։ Ոչ մեկ Մինսկի խմբի մասով ոչ մի բան չի ասել, և հղում կատարել, որ Մինսկի խումբը հնարավորություն ունի զսպելու Ադրբեջանի կողմից նորից կրկնվող ագրեսիան, դա ուղղակի միամտություն է։ Այսօր օրակարգում ընդգրկված են տարածքներ հանձնելու հարցը և խաղապաններ բերելու այդ տարածքներում տեղակայելու, և սրանք ուղղակի չլսել, տեղի չտալ, չքննարկել, սա ուղղակի ոչ միայն միամտություն է, նաև հանցագործություն է։ Ով որ լռում է և չի միջոցներ ձեռնարկում, հենց նրանք են Ադրբեջանի ջրաղացին ջուր լցնում։ Որևէ մեկին հանցագործ համարել մեր երկրում, հատկապես մեր ղեկավարության շրջանակներում, ես չեմ տեսնում որևէ արգումենտ դրա համար։ Եվ նաև ուզում եմ ասել, որ որևէ մեկը Հայաստանում այսքան տարիների ընթացքում երբևիցե մտադրություններ չի ունեցել հենց այդպես տարածքներ հանձնել կամ խաղաղապահներ բերել։ Դուք կարող եք նկատել, որ իշնորի մեր ղեկավարության և մեր ռազմաքաղաքական քաղաքականության Ղարաբաղյան կոնֆլիկտը միակն է աշխարհում, որտեղ խաղաղությունը մինչ օրս պարտադրվում է թշնամուն բացառապես տեղական մեր ուժերի միջոցով։
Լսելով գործընկերներին, ԲՀԿ-ից Նաիրա Զոհրաբյանը հնարավորինս սեղմ ժամկետներում փակ նիստ հրավիրելու առաջարկ արեց. Հարցեր կան, որ մենք թույլ չենք տա հիմա այս պահին բարձրաձայնել լրատվամիջոցների առջև, հաշվի առնելով հարցի զգայունությունը եւ նրբությունը, բայց բազմաթիվ հարցեր կան, որոնք մենք ցանկանում ենք ուղղել փակ ռեժիմով քննարկման ժամանակ ուղղել Հայաստանի Հանրապետության վարչապետին, անձամբ պաշտպանության նախարարին եւ ոչ թե նրա տեղակալներից որևէ մեկին, որոնց բոլորին էլ հարգում ենք, եւ անձամբ արտաքին գործերի նախարարին եւ ոչ թե նրա տեղակալներից որևէ մեկին։ Մեր բոլոր գործընկերների իգիտությունն ընդունեցինք, մենք հասկացանք, որ կա խնդիր, կա առաջարկություն, մենք կքննարկենք, ձեզ կասենք։